Մենք օֆիսում աշխատում էինք մեր բնական անռեժիմով եւ Կողքի շտաբի աշխատակիցը եկավ օֆիս եւ ասաց, որ նկատելա տարօրինակ ինչ որ իր կապված է Սպարկովկայի տրուբայի վրա ու հարցեր տվեց, մենք անտեղյակ էինք, եկել էինք առավոտյան աշխատանքի եւ ասաց, կասկածելի է, կդիմի կզանգարի ոստիկանություն։ Այս վերևի հատվածում էր սև տոպրակ էր, ինչ-որ փոքր հատված էր թողած, ու ես աշխատակցից հարցրել եմ ինքնապատմել ու այդ անցքից երևում էր ժամացույցի նման ինչ-որ սարքավորում։ Այդ աշխալտ, այսինքն։ Հա, նու ռումբ, ու արդեն ինքը մի անգամից դիմել է համապատասխան մարմիններին ու շատ արագ մոտեցել են այստեղ բոլորը։ Զանգարելուց հետո անմիջապես մոտեցել են, մեզ բոլորին էվակուացիա են արել շենքից ու արդեն մենք տեղյակ չենք, ստեղ ինչ է կատարվել, դրսում սպասում էինք։ Համ վախեցած եմ, մեքենաս էր ստեղ կանգնած, օֆիսը, աշխատակիցները ու չգիտեինք ինչ է լինելու, բայց ամեն ինչ հաջող ավարտվեց, շնորհակալ ենք։